Շնորհակալություն։ Պարոն նախարար, կրկին պետք է անդրադառնամ հեռախոսազանգերին։ Դուք անպայման ձեր ամփոփիչ ելույթում նշեք, քանի որ հիմնավոր ոչ մի պատճառ չնշեցիք, թե ինչի պետք է երկու բաժանորդների զանգերի ժամկետը և տևողությունը ֆիքսվի։ Երկրորդը, ես ուզում եմ ավելի շատ տեխնիկական մասին անդրադառնամ։ Կուզեմ դուք նշեք, այս նախագիծը հիմնականում նշեցիք, որ ՏՏ ոլորտի մասնագետներն են քննարկել, բայց ես պետք է նշեմ, որ այս ծրագիրը, այս կարգավորումները պետք է վերլուծվեն ոչ թե ՏՏ ոլորտի մասնագետների կողմից, այլ տելեկոմի մասնագետների կողմից։ Ես խոսել եմ տվյալ դեպքում և ճշտել եմ, թե ինչ նրբություններ կան, որոնք տոտալ տարբեր մասնագիտություններ են։ ՏՏ ոլորտը չի կարող կարգավորել տելեկոմի ոլորտը։ Ինչ վերաբերվում է GPS-ով location-ների կարգավորմանը, արդյոք հաշվել եք, թե քանի սմարտֆոն է պետք կառավարության կողմից տրամադրվել այն մարդկանց, որ չունեն, ինչ ռեսուրսի մասին է խոսքը։ Եթե չունենք դա, մյուս մեթոդով շատ անորոշ է, թե կոնկրետ որտեղ է տեղակայված լինելու տվյալ դեպքը։ Ես մոտավորապես գծել եմ այս երեք անտենաների միջոցով, որ լինում է, այսինքն տեղայնացումը, այսինքն կենտրոնը, այսինքն 150 մետր շարավիղ է, այդտեղ հարյուրավոր մարդիկ կարող է լինել և հստակ որոշել, թե որտեղ է գտնվում տվյալ անձը, հնարավոր չի։ Այսինքն այս նախագիծը ավելի շատ post-factum ինչ-որ կարգավորումների համար է, քան թե կոնկրետ ինչ-որ այս կորոնավիրուսի հետ կապված խնդիրների լուծման։ Խնդրում եմ ավելի հստակ պարզաբանումներ տալ, քանի որ շատ է անորոշ և այս վիճակով ինձ թվում է մենք լուրջ խնդիրներ կունենանք հետագայում։